շատ ուրախ ենք պատրաստվում, առևտուրներս էլ շատ ուրախ կատարում ենք, որ լավ տարի լինի, հաջողակ տարի լինի։ Ամանորին առաջինը դնում ենք ավանդական տոլման, հետո մյուս ուտեսները։ Դե ուրախ, լավ սպասումներով։ Լավ, հենց ամանորի հետ ինչ-որ ավանդական տելիք մեր չկեն։ Դե ավանդական մեր բուտը, որ կարմրացնում ենք տոլման, այդպես սալատներ։ Ելնելից պայմաններով ստիպած են բոլորը անել տոնը, առևտուր առած գնում ենք տուն և պտի շարունակենք միջև տոնը։ Ով դիմավոր մայրա տանը, իր ընտանիքում իր երեխաների հետ ավանդական ընտանիքա ինձ տենց հատվում։ Այո, անպայման, թորնիկների հետ։ Արդեն գնումներ ենք կատարում, պատրաստվում ենք մսային այդ տեսականիները, խմորեղենները, դիմավոր ենք 31-ին, ուրախ, մենք մի ընտանիքով մեր երեխաների հետ։ Ամեն կերպ աշխատում ենք, լավ դիմավոր ենք, հնարավորության սահմաններից է դուրս ենք գալի, որպեսզի մեր ավանդույթը չխախտենք։ Ավանդույթի հիմնական բանը տոնածառնա, որ թորնիկներ ունենք, ուրախացնենք, ուրախանան, տոլմա պատրաստենք, հյուրասիրենք հյուրերին, ամեն ինչ լավ ստացվի։ Ես օրինակ սիրում եմ նոր տարին, ու շատ սիրով ընդունում եմ, շատ սիրով պատրաստվում եմ, ինչ որ պետք այն էլ առնում ենք, հայկական էլ եմ դնում, պասուս տոլմա եմ սարքում ամեն տարի։ Իմ սեղանին ինչ որ ուժս պատմում այն էլ դնում եմ, Բալաջան, ես չեմ ձգտում, գնամ պարտ կանեմ, պարտքով բերեմ, սեղանը գցեմ, հետո իր գնացեմ պարտքս ու չկարինամ տանեմ, խայտարակվեմ։ Առևտուր ենք անում, մեծ հույսով էլ սպասում ենք, ամեն ինչ լավ կլինի։ Մտածում ենք բու դլնի, առաջ հերթին ես պասուս տոլմա եմ սիրում, պասուս տոլմա եմ անում։ Ես մենակ իսան եմ, ոչ եկող ունին, ոչ գնացող ունին։ Չեք նշում ավանորեն։ Էն նշել եմ ինձ ու ինձ տանը։ Տրամադրված ենք, լավ տրամադրությամբ, լավ, ինչպես ասում են, լավ ակնկալիքներով նշելու, տոնելու, ավանդական ճաշատեսակներ պատրաստում են, տոլման, լոբիեն խաշում, ավելուկը սխտորը պատրաստում են թխվածքներ, թխվածքների տեսականին էր, այսինքը, հատկապես կլոր գաթը։ Մնացյալը ինչպես բոլոր քրիստոնյա ընտանիքներում մրգեր, բոլոր հայկական մրգատեսակներ, այդ էլ ընդգծեմ, ոչ արտերկրից բերվող մրգերը, մեր հայկական մրգատեսակները և մեր տանն ընդունված բոլոր թխվածքների տեսակները։ Պատրաստվում ենք ամանորին բոլորի նման։ Մենք նվերներ ենք գնում, մեզ համար տոնական շորեր ենք գնում, ուտես պատրաստում ենք ամանորին։ Մենք դեռ տոնածառ չենք զարդարել, բայց ամսի 25-ին կզարդարենք։ Շատ ուրախ նշում ենք, երեխաների հետ ուրախանում ենք, զվարճանում ենք, ամանորյա սեղանին դնում ենք ավանդական տոլման, բուդը, ավանդական սալատները։ Շնորհավորում եմ բոլորին ամանորը, թող լինի այս տարի հաջող տարի, առողջության և խաղաղ տարի, բոլորը թող առողջ լինեն ու բոլորը լավ ընդունեն նոր տարի, ուրախ։ Բոլորին էլ ցանկանում եմ լավ նոր տարի, հաջողություններ։ Մեծ ուրախությամբ դիմավորում ենք, ոչ մի վատ բան չենք սպասում, մաղթում ենք բոլոր ջահի, առաջ հերթին առողջություն լինի, խաղաղություն լինի։ Ցանկանում եմ առաջ հերթին խաղաղություն, երջանկություն բոլորի ընտանիքներում։ Ցանկանում եմ երկինքը լինի խաղաղ, սահմաններում լինի խաղաղություն, միջազգային հարաբերությունները լինեն այն մակարդակի վրա, որ հայ ազգին է անհրաժեշտ։ Շնորհավորում եմ բոլոր հայ ժողովրդին, թող խաղաղ լինի աշխարհը, ոչ մի մայր արցունք չտեսնի։ Բոլորին ցանկանում եմ քաջ առողջություն այս նոր տարվա մեջ, այս աժոտաժը տարվա վերջ, կյանքի վերջ, աշխարհի վերջ թող չլինի, միայն լավը մտածենք։ Բոլորին բարին ենք ցանկանում, հաջողություններ, նոր տարի նամանավանդ այս սերունդին առողջություն, հաջողություն, աշխարհի լավ բաները թող պատերազմ չլինի, ինչքան լավ բաներ կլինի։ Կմաղթեմ առաջ հերթին առողջություն, երջանկություն, սեր ընտանիքում միմյանց հանդեպ։
Ինձ թող առողջ նոր տարի լինի, բոլորի նոր տարին շնորհավոր լինի։ Կցանկանամ, որ աշխարհում խաղաղություն լինի, բոլորը լավ սովորեն ու իրանց մայրիկներին և հայրիկներին լսեն։